Ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Մկրտչյանը մայիսի 27-ին մասնակցել է Ար Ինսայթս հետազոտական և խորհրդատվական ընկերության կողմից իրականացված Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանությունը որպես գործատու թեմայով սոցիոլոգիական հետազոտության արդյունքների ամփոփմանը։ Միջոցառմանը ներկա էին նաև Հայաստանում Միավորված ազգերի կազմակերպության զարգացման ծրագրի մշտական ներկայացուցչի տեղակալ Կոնստանտին Սոկուլսկին, ներքին գործերի նախարարության միջազգային գործընկեր կառույցների ներկայացուցիչներ։ Ներկայացվել են հետազոտության առանցքային արդյունքները, որոնք վերաբերում էին աշխատաշուկայում ոստիկանության ընկալմանը, ծառայության գրավչությանը, աշխատանքային պայմանների գնահատականներին և մասնագիտական զարգացման հնարավորություններին։ Նշվել է, որ ծավալով և խորքային մեթոդաբանությամբ սա ոլորտում իրականացված առաջին նմանատիպ ուսումնասիրությունն է։ Իր խոսքում ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Մկրտչյանը կարևորել է փաստահեն հետազոտությունների դերը, ընդգծելով, որ դրանք հնարավորություն են տալիս օբյեկտիվորեն գնահատել հանրային և մասնագիտական շրջանակների վերաբերմունքը, բացահայտել առկա խնդիրները և ոստիկանության բարեփոխումների համատեքստում մշակել թիրախային քաղաքականություն։ Արմեն Մկրտչյանը նշել է, որ նմանօրինակ ուսումնասիրությունները որակյալ կադրերի ներգրավման գործընթացում կարևոր գործիք են ոստիկանության, որպես ժամանակակից և մրցունակ գործատուի դիրքավորման համար։ Միջազգային գործընկերները ևս բարձր են գնահատել ներքին գործերի նախարարության վարկանիշի աճը։ Հայաստանում Միավորված ազգերի կազմակերպության զարգացման ծրագրի մշտական ներկայացուցչի տեղակալ Կոնստանտին Սոկուլսկին ընդգծել է, որ վերջին հարցումների համաձայն ներքին գործերի նախարարությունն առաջին անգամ ընդգրկվել է Հայաստանի թոփ 50 գործատուների ցանկում։ Նրա խոսքով, ոստիկանությունում ծառայությունը պարզապես աշխատանք չէ, այլ առաքելություն՝ միտված հանրային անվտանգության ապահովմանն ու մարդկանց բարեկեցությանը։ Հետազոտության արդյունքները ներկայացնելով, Ար Ինսայթս ընկերության հիմնադիր և հետազոտական թիմի ղեկավար Դիանա Ղազարյանը նշել է, որ հարցմանը մասնակցել է 2155 անձ։ Ուսումնասիրությունն իրականացվել է ինչպես ներքին, ներքին գործերի նախարարության կրթահամալիրում, պարեկի, ոստիկանության սպայի որակավորում ստացողների և վետերանների, այնպես էլ արտաքին, 18-ից 64 տարեկան աշխատուժի և բուհերի թիրախային ֆակուլտետների ուսանողների շրջանում, ապահովելով բազմաշերտ ընդգրկվածություն։ Հետազոտության արդյունքների համաձայն, ընդհանուր աշխատուժի 58%-ը ոստիկանությունը դիտարկում է որպես հեղինակավոր գործատու, հարցվածների 56%-ը ոստիկանությունը համարել է հուսալի, իսկ 44%-ը՝ գրավիչ գործատու։ Ուսանողների շրջանում ոստիկանությունը որպես հուսալի գործատու ընկալել է 53%-ը, հեղինակավոր՝ 50-ը, իսկ գրավիչ՝ 27%-ը։ Ոստիկանության հիմնական առավելություններն, ըստ հարցվածների, աշխատանքի կայունությունն ու հանրօգուտ գործունեությունն են, մինչդեռ որպես թերություն առանձնացվել է աշխատանքային ու անձնական կյանքի հավասարակշռման բարդությունը, ինչն առավել մտահոգիչ է ուսանողների շրջանում։ Տվյալների խորքային վերլուծությունը ցույց է տալիս, որ հարցված աշխատուժի գերակշիռ մասը դրական է գնահատում ոստիկանության որպես գործատուի գործունեությունը։ Մասնավորապես, 70,6%-ը կարևորել է աշխատանքի կայուն երաշխիքները, 65,9%-ը վստահություն է հայտնել, որ մասնագիտական կրթությունը նպաստում է կարիերայի առաջընթացին, 65,8%-ը կարևորել է գործունեության հանրօգուտ բնույթը, իսկ 63,3%-ը մատնանշել է շարունակական զարգացման հնարավորությունները։ Ուսանողների շրջանում ևս գերակշռել են դրական գնահատականները։ Նրանց 76%-ը համոզված է, որ ոստիկանությունում իրականացվում է հանրօգուտ աշխատանք, 62,7%-ը նշել է աշխատանքի կայունությունը, իսկ 57,1%-ը՝ շարունակական զարգացման հնարավորությունները։ Սակայն ուսանողների միայն 18,9%-ն է կարծում, որ ոստիկանությունում հնարավոր է պահպանել աշխատանքի և անձնական կյանքի հավասարակշռությունը։ Ներքին հետազոտության արդյունքները ցույց են տվել, որ պարեկի որակավորում ստացողների շրջանում հանրային ծառայության մոտիվացիան ավելի բարձր է՝ 66,9%։ Նրանք առավել կարևորում են սոցիալական արդարությունը, քաղաքացիական պարտքը, հանրային շահին ծառայելու գաղափարը և ինքնազոհաբերությունը։ Մյուս կողմից, ոստիկանության սպայի որակավորում ստացողներն առավել մեծ նշանակություն են տալիս բարեվարքությանը։ Երկու խմբերի հարցվողներն էլ որպես ոստիկանական համակարգում աշխատանք ընտրելու հիմնական պատճառ նշել են մասնագիտության նկատմամբ սերն ու պետական համակարգում ծառայելու ցանկությունը։ Հետազոտության արդյունքները վկայում են, որ ապագա պարեկներն ու ոստիկանները համակարգում իրենց կարիերան հիմնականում տեսնում են երկարաժամկետ հեռանկարում։ Ընդ որում, ապագա պարեկների 85%-ը 3 տարի անց պատկերացնում է իրեն պարեկային ծառայությունում ավելի բարձր պաշտոնում, իսկ ապագա ոստիկանների 50%-ը ցանկանում է շարունակել ծառայությունը քրեական ոստիկանության կազմում, 34%-ը՝ համայնքային ոստիկանի կարգավիճակում։ Հարցվածների մեծ մասը ոստիկանությունում աշխատանքի գլխավոր առավելությունը համարել է հասարակությանը ծառայելու և մարդկանց օգնելու հնարավորությունը։ Ուսումնասիրությունն անդրադարձել է նաև համակարգում գենդերային զգայունությանը, արձանագրելով, որ ապագա պարեկներն ավելի բաց և կարծրատիպերից զերծ վերաբերմունք ունեն համակարգում կանանց ներգրավվածությանը, թեև ընդհանուր առմամբ ռեսպոնդենտների զգալի մասը կիսում է այն տեսակետը, որ կանայք և տղամարդիկ օժտված են ոստիկանական տարբեր ստորաբաժանումներում հավասարապես արդյունավետ ծառայություն իրականացնելու պրոֆեսիոնալ կարողություններով։ Միջոցառման երկրորդ հատվածում ներքին գործերի նախարարության ռազմավարական պլանավորման, քաղաքականության մշակման և մոնիթորինգի վարչության պետ Նատալի Սահակյանի համակարգմամբ տեղի է ունեցել պանելային քննարկում։ Մասնակիցները անդրադարձել են ոստիկանության որպես գրավիչ և մրցունակ գործատուի ձևավորման կարևոր նախադրյալներին, համակարգում իրականացվող փոփոխություններին, կրթական բաղադրիչի կարևորությանը, ինչպես նաև ծառայության նկատմամբ առկա ակնկալիքներին ու մոտեցումներին։ Պանելային քննարկմանը մասնակցում էին ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ռեկտոր Մանուկ Մուրադյանը, ներքին գործերի նախարարության մարդկային ռեսուրսների կառավարման վարչության խորհրդական Սոնա Խաժոյանը, Միավորված ազգերի կազմակերպության զարգացման ծրագրի փորձագետ Լիլիթ Գևորգյանը և Արինսայթս ընկերության հիմնադիր հետազոտական թիմի ղեկավար Դիանա Ղազարյանը։ Հետազոտությունն իրականացվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության և Միավորված ազգերի կազմակերպության զարգացման ծրագրի աջակցությամբ իրականացվող Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության մարդկային ռեսուրսների կառավարման բարեփոխումներ ծրագրի շրջանակում։